Լռություն, ամայություն, ահա այս կարգավիճակներ տերյանական օրը տոնախմբության դաշտում եւ տերյանի տուն թանգարանում։ Համաշխարհային ճգնաժամը թույլ չտվեց, որ տոնն անցկացվեր ամեն տարվա պես բազմամարդ եւ մեծ տոնախմբությամբ ու ուրախությամբ։ Այս տարի կորոնավիրուսի պատճառով, ինչպես տեսնում եք, տերյանական օրը այնպես չի անցկացվում, ինչպես անհրաժեշտ էր կամ ինչպես պետք էր, ինչպես հասկացում էին երկար-երկար տարիներ։ Դե ինչ արած, սա ոչ մեկի մեղքով չէ, այնպես որ ոչ շրջանային ղեկավարությունը, ոչ մենք, ոչ մենքներ մեղավոր չեն, բայց բոլոր դեպքերում, ինչպես տեսնում եք, այստեղ պահպանելով բոլոր կանոնները, ես կասեի մետր, մետր ու կես տարածություն պահպանելով, բոլոր դեպքերում ժողովուրդը գալիս է։ Գալիս է իր հարգանքի տուր քմածելու մեծ ըմբանաստեց Վահան Տերյանին, եւ բնականաբար ինչ որտեղ սեր նեղած ենք, որ այսպես եղավ, բայց բոլոր դեպքերում ինչ անենք, հիմնականում կանզացիներեն, գյուղի հասարակությունն է, շատ քիչ մարդիկ կան, որոնք իրենց դրսից են եկել, իրենց երախտիկի խոսք ասելու, իրենց երախտիկ հայտնելու մեծ բանաստեղծին, մեծ դերանական օրը, այսպես անշուք կասեի, երբեք չէր եղել, բայց նորից եմ ասում, ոգին գոյություն ունի, եւ մարդկանց մեջ եւ հասարակության բոլոր անդամները շատ հասկանալով տարան այս իրավիճակը, որ այսօր այսպիսին է, այսօր նաեւ վարդավառ է, եւ նաեւ բարձրանում են սարը մարդիկ, իհարկե նորից էլի նույն ձևով, էլի նույն ձևաչափով, բայց բոլոր դեպքերում կատարում ենք այն, ինչ մեր բարդքն է հարգանքի տուր մածուցել Վահան Տերյանի մեծ, եւ ինչպես նաեւ անցկացնել վարդավառը։ Տերյանական օրը այս տարի համընկել էր Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնի հետ։ Գանձայի Սուրբ Կարապետ եկեղեցում անցկացվեց պատարակ, որտեղ հիշատակվեց նաև Տերյանի սուրբ անունը, կատարվեց հոգեհանգստի արարողություն։ Սիրով ողջունում եմ ամենքիդ ներկայությունը այս վրակերտ եկեղեցու համարների ներքո, տոնական սուրբ պատարակի մասնակցելու նպատակով, եւ մաղթում եմ, որպեսզի բոլորի աղոթքները ընդունելի լինեն առ Աստված, շնորհավորելով ամենքին մեր Տեր Իսուս Քրիստոսի հրաշապարս պայծառակերպության վարդավառի տոնի առիթով, մաղթելով ուշ կարողություն իմաստություն ամենքիս, որպեսի մեր Տեր Իսուս Քրիստոսի ուղենշած ճանապարհներով ընթանանք եւ մեր Տեր Իսուս Քրիստոսի նման պայծառակերպվելու արժանանք, եւ աշակերտների նման, ովքեր ներկա էին Թաբոր լեռան վրա պայծառակերպության ժամանակ, լսենք հայրական ձայնը երկրից, եւ Սուրբ Հոգու Հովանին ունենանք մեզ վրա, եւ Աստված իր լույս եւ սուրբ շնորներով զարդարի մեր անձերը եւ մեր քրիստոնեական ողջ գիտակցական կյանքը, ապրենք աստվածահաճո կերպով, որպեսզի առաքյալների նման մենք էլ արժանի լինենք այն երանելի երկնային ձայնին հայրական աստվածային, որ ասաց. Դա է իմ սիրելի որդին, որին հավանեցի, դրան լսեցեք. Այսօր նաև հավաքվել մեկնեղվել ենք այս հրաշք եկեղեցու կամարների ներքո, հիշատակը հավերժացնելու, պանձասնելու այս եկեղեցին կառուցող և մեզ նվիրող քահանահայրերի հետնորդ, նրանց սերունդ, արժանի սերունդ Վահան Տերյանի, թող Աստված մեր սրտերը, մեր մտքերը լուսավորի աղոթելու իրեն հաճելի կերպով, և լույս ու օրդություն ու աղոթ նվիրելու, ընծայելու այսօրվա մեր հիշատակելի մեծանուն բանաստեղծ Վահան Տերյանին։ Ուստի խնդրում եմ ամենքս կատարյալ լրության աղոթական կեցվածքով մասնակցենք Սուրբ Պատարագի խորհրդակատարությանը։
Այսօր հայաստանյաց առաքելական մեր Սուրբ Եկեղեցին իր սրբազան կամարների ներքո տոնախմբեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշափառ սուրբ պայծառակերպության տոնը, Վարդավառի տոնը։ Եվ այդ առիթով մեծանուն բանաստեղծ Վահան Տերյանի հոր պապերի կառուցած այս հոյակերտ եկեղեցու կամարների ներքո մատուցեցինք սուրբ և անմահ պատարագ, հայցելով ամենաբարին Աստուծոց մեր Տեր Հիսուս Քրիստոսից իր բազում շնորները, իր պայծառակերպության լույսի կաթումը մեր սրտերի մեջ, մեր հոգիների մեջ, որպեսի առավել գիտակցորեն քրիստոնյային վայել կերպով մոտենանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի եկեղեցու սուրբ խորհուրդներին, հաղորդակից լինենք և ճաշակենք հոգևոր բարիքներն ու օրհնությունները, որոնք մեր կյանքի և փրկության առհավատչան են, գրավականն են։ Թող Աստծո օրհնությունը, սերն ու խաղաղությունը հասնի մեր ժողովրդին սուրբ պայծառակերպության այս տոնի խորհրդի միջոցով։ Տոնի խորհրդի բանալին աղոթքն է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի նմանողությամբ մենք էլ, որպես ճշմարիտ քրիստոնյաներ, պետք է ճանանք աղոթքը դարձնել մեր կյանքի անբաժան մասը և հնարավորինս առաքինի վարքով ապրելով աստվածահաճո կյանք ունենանք և արժանի լինենք երկնային հայրական ձայնին, որ առաքյալները Թաբոր լեռան վրա տեսնելով պայծառակերպված Հիսուս Քրիստոսին լսեցին այն ձայնը, որպես պատգամ հնչում էր նրանց ականջներին և այսօր էլ մեր ականջներին, թող հնչի մեր զգայարանների մաքրության արդյունքում։ Երկնքից եկող հայրական ձայնը հետևյալն էր պատգամում Թաբոր լեռան վրա գտնվող առաքյալներին, ասելով. «Դա իմ սիրելի որդին, որին հավանեցի, դրան լսեցեք»։ Մենք էլ թող տիրոջ ողորմած կամքով արժանի լինենք լսելու տիրոջ այդ երանավետ, երանելի ձայնը և Սուրբ Հոգու ներկայությունը վայելենք մեր կյանքում, ինչպես որ Հովանի եղավ առաքյալների վրա, Թաբոր լեռան վրա, և ներկա էր Աստվածությունը, ամենասուրբ երրորդությունը, և աշակերտները երկար ցանկացան մնալ Թաբոր լեռան վրա, այդ իսկ պատճառով Պետրոս առաքյալը զմայլված այդ հիասքանչ տեսարանից, այդ լուսազարդ տեսարանից բացականչեց, դիմելով տիրոջը. «Տեր, երեք տաղավարներ, եթե կամենաս կառուցենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի, մյուսն էլ Եղիայի համար»։ Թող Տերը այդ արքայական վիճակի մեջ մեզ հաստատի, մեր այս եկեղեցու մեջ և մեր սրտերը դարձնենք որպես մի Թաբոր լեռ, որպեսի մեր Տեր Հիսուս Քրիստոս գալով պայծառակերպի և պայծառակերպի մեր անձերը, ի փրկություն մեր անձերի, ի պայծառություն մեր Սուրբ եկեղեցու և ի լուսավորություն մեր ժողովրդի։ Ամեն։ Եկեղեցու բակում երեխաները խաղում են երկար սպասված Վարդավառը, ջուր ցփնելով և ուրախ վազվզելով միմյանց հետևից։ Մենք բոլորս հուսով և հավատով սպասում ենք, որ շուտով կվերջանա այս համաճարակ աշխարհի երեսից և հաջորդ տարի Տերյանի և տուն թանգարանը և տոնախմբության դաշտը լի կլինի հոծ բազմությամբ։ Ահա մի գողտրիկ բանաստեղծություն Տերյանի հայրենական տան մասին. «Ես անջատված եմ հայրենի հողից, հայրենի տունս, իմ սրտին օտար, ինձ այրում է միշտ մի անհակ թախից, հավիտյան ջութող անհայտ ճանապարհ. Հուզվում են հոսում հեղեղները մեծ, մագլցում վերև և թավալվում ցած, զմրուխտե ջրեր, ձեզ ով վրթովեց, հայրենական տուն հավետ մոռացված. Միևնույն է ինձ հյուսիս թե հարավ, մի խենթ տագնապ կա իմ հիվանդ սրտում, կա իմ հոգու մեջ մի անհակ ծարավ, հավիտյան օտար, հայրենական տուն»։